Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերի 15-ին գնում է Բրյուսել Ալիևի հետ հանդիպելու ու ամբողջ ժողովուրդը տագնապի մեջ է։ Ինչ է զիջելու։ Հայաստանում չկա մեկ հոգի, անգամ Նիկոլի շրջապատից, անգամ վստահ եմ Նիկոլական ուսապարկերից, որ մտածում են, թե գնալու է հիմա, ձեռքը խփի սեղանին ու պահանջներ ներկացնի։ Ոչ մեկը չի մտածում, թե գնալու է պահանջի, որ Ադրբեջանին հայտարարեն միջազգային հանցագործ պետություն, կամ առնվազն գնալու է ու ասի, նախ գերիներս, հետո նոր մյուս հարցերը։ Բայց բոլորս վստահ ենք, որ Նիկոլի Բրյուսել մեկնելուց հետո Հայաստանը այլևս չի ունենալու այսօրվա 29,800 քառակուսի կիլոմետր տարածքը։ Նեղանալու է, չնայած այս ընթացքում կապիտուլյացիայից հետո վստահ եմ շատ է նեղացել։ Նիկոլը գնում է որ տա, ուրիշ սպասելիք առնվազն վերջին մեկ տարում ժողովրդը նրանից չունի։ Ու տալիս է ժողովրդից թաքուն, ժողովրդին ինադու, ժողովրդին դեմ։ Սա արդեն որոշել է, երևի բանակցել է, վերջում պայմանավորվել է, պլանավորել է ու գնում է ստորագրի։ Բայց որոշել է եթեր դուրս գալ ու ուղիղ եթերում իբր թե անկեղծանալ ժողովրդի հետ։ Իրականում սա կոնկրետ մարդկանց ականջներից լապշա է կախելու։ Նա չի ասելու ինչ է ստորագրելու, բայց համոզելու է, որ այն ինչ անելու է բխում է մեր շահերից, որ մենք այլ ավելի լավին ի վիճակի չենք, նախկիններն են մեղավոր, գերիները, բանակը եւ այլն։ Գիտենք է, ախր, ամեն անգամ նույնն է, ինչպես ղումարբաս տան անդամի հետ է լինում, եւ տանեցիները բռնացնում են տան ունեցվածքը տանից գողանալուց։ Դա քաղաքացիներն էլ ավելի լավ գիտեն, դրա համար էլ նրան ուղված հիմնական հարցն է, երբ ես հեռանալու, երբ ես հանգիստ թողելու մեր երկիրը, ինչու մեզ խաբեցիր, Նիկոլ, մեր ազգը քեզ ինչ վատություններ արել, երբ ես չքվելու, ամաչում ենք, որ քեզ հավատացել ենք, լայ մտնելու փոխարեն գերիներին բեր եւ այլն եւ այլն, այդպիսի հարցեր էին ուղղում։ Սրանք էին կոմենտների մեծ մասը, դավաճան ու կապիտուլյանտ են համարում։ Ազգի փրկությունը համարում են Նիկոլի հերացումը ու հայհոյում, անխնա հայհոյում։ Ու գիտեք ինչն է զավեշտալի։ Նիկոլ Փաշինյան աշխատանքային ամբողջ օրը զբաղված էր կոմենտ ջնջելով։ Խայտառակություն է, որ վարչապետ Կոչեցյալը օր անցկացնում է իր հասցեին հայհոյանքները մաքրելով։ Լավ, ջնջի, ինչ ուզում ես արա, բայց դու հո գիտես, ինչ է մտածում քո մասին ժողովրդը։ Հա, Նիկոլը մի քանի անգամ հարցեր կջոկի, երկրորդական ու տասներորդական ու կսկսի դրա շուրջ միտինգ անել, պոպուլիզմ անել, թալան, Սաշիկի արագաչափեր մարտի 1 եւ այլն, բայց հարցերի հարցը կմնա։ Դեռևս քանի հոգի պետք է մահանա, զոհվի ու գերինքնի, անհետ կորի Նիկոլի քաղաքական նպատակների իրականացման համար։ Մենք շարունակելու ենք ոչինչ չիմանալ ստորագրվող փաստաթղթի մասին։ Իմացեք, նա գնում է, եթե ոչ ստորագրելու, ապա սահմանազատման ու սահմանագծման այդ գրողի տարած թուղթը պայմանավորվելու, որը չի քննարկվել ժողովրդի հետ։ Նա արդեն ամեն ինչ պայմանավորվել է, հիմա մտնելու է եթեր, որ մեզ կտեր տա։ Նիկոլ Փաշինյանը մեր թշնամի ու հակառակորդ պետություններին ամենաձեռնտու տարբերակն է։ Հայաստանը պատմության մեջ որևէ այլ ժամանակ չի ունեցել նման կամազուրկ իշխանություն։ Ադրբեջանի ներկա ու նախկին պաշտոնյաները շնորհակալություն են հայտնում Նիկոլին, որ բանակցությունները տարավ փակուղի եւ դրա արդյունքում հողերը հանձնեց։ Ադրբեջանը հո գիտի, որ այլ նման ղեկավար չի լինի Հայաստանում։ Դրա համար էլ փորձում է որքան հնարավոր է երկար պահել իշխանության ղեկին, կլինի շանտաժով, Նիկոլի հակառակորդների հասցեին սուտ ու փուչ բաներ տարածելով։ Ալիևն ու Նիկոլը պասերով են խաղում մեր դեմ, մեր երկրի դեմ։ Եվ ուրեմն Նիկոլի որևէ օնլայն ասուլիս, արդարացում մեզ չի հետաքրքրում։ Նա պոպուլիզմի ստի վարպետ է, ստի թագավոր։ Մեզ հետաքրքրում է մեկ բան, ինչ է անելու ժողովուրդը։ Հարցն այն է, որ մենք ունենք նաև թուլացած, հիասթափված, ծայրաստիճան անտարբեր հասարակություն, մարդիկ, որոնք միայն սոցցանցերում են փիղ ճղում։ Այս ամենից ելքը դիմադրությունն է։ Նիկոլ Փաշինյանի ամեն մի քայլ պետք է արժանանա դիմադրության։ Այսօր առավոտյան Երևանի մի քանի փողոցներ փակել էին քաղաքացիները, կարճ էր, բայց բավականին արդյունավետ։ Պետք է դա անել ամեն օր եւ ամեն ուր։ Ոստիկանության հետ եղան բախումներ, եղան բերման ենթարկումներ, բայց ժողովուրդը դրան չի նայելու։ Այս ակցիաները ոգևորիչ են դառնում բոլորի համար։ 18 թվին ոնց էր, ամեն մեկ անում էր իր ուժերի առավելագույնը։ Ունես բեռնատար,
Փակի քո քաղաքի ամենաբանուկ փողոցը։ Երևանում ես ապրում Փակի պետական հիմնարկների դեմը։ Մարզպետարանդ Փակի, գյուղապետարանդ Փակի, ցույց տուր, որ չես ընդունում այս հողատուի թիմին։ Եվ այս հողատու թիմին չի կարող իր պետության, իր ընտանիքի համար մտահոգ մարդը ընդդիմանալ այդ ակցիաներին։ Չի կարող մարդ ասել՝ փողոցը բացեք, գործից ուշանում եմ։ Մտածիր, որ վաղը հենց դու ես բռնելու գաղթի ճամփան։ Դու պարտք ունես երկրի առաջ, ժողովրդի առաջ։ Եթե դու 2018-ին դուրս ես եկել ու Նիկոլ ես բերել իշխանության, դու հիմա 100 անգամ ավելի շատ ես պարտավոր դուրս գալ փողոց ու քշել Նիկոլին։ Դու քո սխալը պետք է ուղղես։ Հայաստանում ձևավորվել են բազմաթիվ շարժումներ։ Ամեն մեկը ձեր համակիրներին լցրեք փողոցները, մի սպասեք, որ ձեր փոխարեն պետք է դառնան ուրիշները, այլ քաղաքական ուժերը։ Ամեն մեկ իր անելիքը կանի, իր ծրագրով առաջ է գնում, բայց պետք է ցույց տալ, որ պատրաստ եք, պատրաստ եք միանալու ընդհանուր գործին։ Այո, դինում են նաև վերման ենթարկումներ։ Ոստիկանությունը բյուրտ ուժ է կիրառում, բայց դա պետք է չդառնա վախենալու պատճառ։ Ոստիկանության արածը դատապարտելի է, չի կարելի մարդկանց հետ նման կերպ վարվել, իմանալով, որ հենց ոստիկանների ու նրանց ընտանիքների համար են բողոքի դուրս եկել, նրանց փոխարեն են նաև պայքարում։ Բայց վստահեցնում եմ, ոստիկանությունը ինքը ամենաշատն է զզվել Նիկոլից ու իր վախկոտ թիմից։ Երբ դու ոտքի կանգնես, ոստիկանությունը առաջինն է հրաժարվելու Նիկոլից։ Երբ տեսնի, որ դու կանգնած ես, հիշիր, թե ինչպես կապիտուլյացիայից հետո բազմաթիվ ոստիկաններ հրապարակավ վայր դրեցին իրենց աշխատանք լիազորությունները։ Դուք չեք պատկերացնում, թե այսօր որքան են զզված ոստիկանները։ Այո, Բերմանը ենթարկում, քաշքշում են, բայց նրանք դանում են Նիկոլին հայհոյելով։ Ոստիկանության բաժանումներ Բերման ենթարկվածներին ասում են՝ երբեք դուրս քշում սրանց։ 72 ժամ հերթապահություն է անում ոստիկանը։ Ստիպված է Նիկոլի ամառանոցի մոտ սառել, ձեռքերը ցրտից ճակճկում են, ցրտը հարվել են, նա անիծում է իր աշխատանքը։ Նրան իշխանությանը անօրինական հրամաններին դեմ դուրս գալու համար կայծ է պետք, բայց դրա համար պետք է թափ հավաքի փողոցը, հանրությունը։ Ովքեր մինչև հիմա ասում են՝ «Խեղճ Նիկոլն ի՞նչ անի»՝ նրանք կործանված մարդիկ են, մեզ չեն էլ հետաքրքրում։ Ազգին հետաքրքրում են դեռևս այն տարբերները, որոնք կզարթնեն։ Կարճ ասած, ինչպես կասեր Նիկոլը, եւ այդ մեկ մարդը դու ես, որպիսի չասեք, բեմում կանգնած այսինչը դուրս չի գալիս, սա վատ է հագնվել, լավ է հագնվել, բոյով է, կոլոտ է, դու ինքդ ձևավորիր քո համախոհներից բաղկացած թիմը ու դիմադրիր։ Իմ կարծիքով, եթե կա նպատակ, որ սրանք պետք է հեռանան, պետք է հանգիստ չտալ իշխանությանը, պետք է սրանք ապրեն դիսկոմֆորտի պայմաններում։ Իմացեք, Նիկոլը միշտ մտածել է, թե ինչպես իր քաղաքական նպատակների համար օգտագործի ժողովրդին, ու միշտ օգտագործել է, ու միշտ դու, ժողովուրդ, այդ նպատակների իրականացման ճանապարհին եղել ես սանդուղքի դերում, պետք է ձեր ուսերի վրայով քայլելով կգնա իշխանության, պետք է ձեր դիակների վրայով քայլելով կպաշտպանի իշխանությունը։ Քո պայքարը առաջին հերթին քեզ համար է, որ դու չգաղթես քո գյուղից, քաղաքից, երկրից։